Արձես Պարոնհարիկյան, նախ առաջի հարցը ինչպես եք զգում։ Ամեն ժամ դեպի լավը։ Եվ ինչ եք հիշում։ Ես հասկանում եմ, որ կա նախաքննություն եւ կամ դետալներ, որոնք գուցե ապագա հանցագործին հայտնաբերելու համար պետք չի ասել, բայց ընդհանուր առմամբ, եթե բնութագրեիք։ Հիշելով եւ հիշածս ամփոփելով, ես վերջի շրջանի վերջի ամիսները համարում եմ վերջապես գոնե Հայաստանում են սպանությունները վերջացան, քաղաքական կամ այլ նկատին եմ քաղաքականության հետ կապված կամ քաղաքական գործիչների կամ մտավորականների, ինչպես ժամանակին Վարդգես Պետրոսյան, Համբարձում Գալստյան, Եզբաշյան, ու այլևս զենքս հետս չէի կրում։ Մի քանի օր առաջ դրա մասին որպես գոհնակության արժանի երևույթ նշեցի։ Ուրեմն զենքս մոտս չէր, այսինքն զենքերս ես տարբեր զենքեր ունեմ, պաշտոնապես որպես պարգևատրություն ստացած։ Ընկերներս առաջարկում են ինձ ուղեկցել, նաև բարեկամներս, ասեցի չէ, ինչ կարիք կա, գնացեք տուն, ես էլ տուն գնամ, մանավանդ այսօր հայմատաբար շուտ եմ գնում, 11-ի մոտ էր, երևի 11-ը չկար, բայց երբ մոտեցանք մեր շենքին և ես ձախեի թեքում, որ պիտի մտնեմ դալան, դիմացից տեսա մեքենա է գալիս, արգելակեցի, որտեղ ճանապարհ իրենն էր, հեռու էր, բայց արգելակեցի, տեսա ինքը դանդաղեցրեց ընթացքը, այսինքն և գալիս է, և չի գալիս, ուրախացա, ասի ինչ լավ է, մարդիկ ճանապարհ են տալիս ինձ, ու գնացի մինչև վերջ, կանգնեցի մեքենան, որտեղ սովորաբար կանգնեցնում եմ, գնացի դեպի տուն, հետո հիշեցի, որ պորտֆելս մեքենայում եմ մոռացել, հետ դարձա և առաջինը դա ինձ փրկեց, փրկեց ինչ իմաստով, սերևութին ծրագրված էր այդ մեքենայից, որ երևացել էր, դրանից իշնող վազելով գալիս էր, հարագարակ գալիս էր, և չէ, ես որ հասնեի վերև, ինքն էլ խլացուցիչով ձենքեր ուներ հավարաբար, դրան զանգը տա, մինչև դուռը բացվի, ինքը իր գործն անում է, բայց ուրեմն որ մտեցա մեքենային, վերցրի պայուսակս, փակելուց հետո հենց շրջվեցի, տեսա մարդ կա կանգնած մոտս, դեռ ոչ բարև, ոչ տեսնում, տեսա որ ձեռքը բարձրացնում է, ու հանկարծ նկատել էր, որ ձեռքի ծայրը չի երևում, այսինքն թևը բարձրացավ, բայց ձեռքը չկա, դրա փոխարեն փաթաթված լաթով ինչ-որ բան, այն վարկյան չկար, նույնիսկ վարկյան չկար, զգացի, որ պետք է հաջորդի կրակոցը, ու նախ արագնիկով թեղվեցի, ու փորձեցի ձեռքով բանալ, որ այդ առաջի կրակոցը չստանամ, ամեն ինչ վարկյանում էր, բայց ստացա, ու կարծես նոկաուտ եղած մարդ, ընկա ու չընկա, այդ հարվածը շատ ցնցեց, այդպես ոչ միայն կրակոցի ուժեղաղումք էլ չլսվեց, ասենք ես պատկերացնում եմ, ավելի լուրջ բան պիտի լինի, հենց այդ կրակելու պահից եմ ես շարժում անելու պահից, ես բարձր գոռացի, պես որ ուշադրություն գրավեմ, հետո հարևանները բացեցին լուսամուտները, այդ ընթացքում սկսեցին գոռալ, բայց այդ ընթացքում ինքը կրակեց, ես գոռացի ոտքել, այնք էլ էր ուզում կրակել, երևի հարմար չէր ստացվում, այնքան մոտ չէր, որ ես հարձակվեի, այնքան հեռու չէր, որ փախնեի, այդպես ես երկու մեքենայի միջև կանգնած եմ, գնալու տեղ էլ չկա, բայց փորձում եմ ինչքան կարելի այդտեղ մանյովրել, եղավ նաև երկրորդ կրակոցը, ես արդեն լավ թուլացել էի, այդ երկրորդ կրակոցից հետո գոռացի օգնեցեք, ու շարունակություն համարյա չեմ հիշում, որովհետև նա փախավ արդեն, երևի համարեց, որ իր գործն արել է, բայց գլխիս երևի չեմ ուզում վերլուծել շատ, գնացի դեպի մուտք և հետո էլ ոչինչ չեմ հիշում, հիշում եմ, որ ես գործրի գիտակցությունս, մի քանի վարկյան անց լսեցի հարևանից մեկի ձայն, ասում էր իսկ շտապ օգնություն զանգել եք, մյուսն ասեց այո զանգել ենք, ոստիկանություն զանգել ենք, հարևանները շատ լավ մարդիկ են, ամբողջ շենքը կարծես բացի մի այլանդակությունից, որը այդտեղ չի ապրում, բայց դրա մասին երևի հետո խոսվի, իմ միջայլոց չեմ բացառում, ինչևէ, իրավապահների հետ խոսեմ, ուրեմն բանը կորցրի գիտակցությունս և հետո մեկ էլ զարտնեմ հիվանդանոցում։ Պարոն Հարիկյան, հիմա մամուլը քաղաքագետները անդադ քննարկում են հետևյալ հարցը, թե արդյոք հանցագործը նպատակ ուներ սա մահափորձ էր, թե փորձ էր ձեզ վիրավորել։ 100% մահափորձ էր և ես երբեք շատ առիթներ եղել են շատ, բայց երբեք ես կան մոտ չեմ եղել, գիտեի որ մի քանի վարկյան ու ես մի քանի վարկյան չէ, վարկյանի 10-րդ մաս ես տեսա ձեռքը բարձրացրեց ուղղած կրծքիս,
Ու ասենք եթե այդ շարժումը չանայի եւ ինքը ուղի խփեր, ապա գոնե կերակրափող, շնչափող թոքեր գնացված կլինեն, եթե ոչ սիրտը։ Բայց այդ կտրուկ շարժումներից եւ ինչ չէր մահապարտ, որովհետեւ դիմակ չէր կրում։ Ինքը չէր մտածում, որ ես պետք է ընդհանեմ մնամ ու դրա համար հագիստ որ մեկ է սպանելու եմ։ Դուք իրավապաններին փոխանցել եք նրա արտահայտությունը դեմ գիտը։ Այո, մի փոքր մնացածը քննության մարամասությունների մեջ չգնանք, իրենք էլ արդեն նկարներ ունեն։ Պարոն Հարիկյան, սա առաջին անգամ չէ, որ ձեր նկատմամբ մահապարտ է։ Անցյալում 3 քրեական գործ կա։ 3-ն Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ 3 դեպքում էլ ինձ հաջողվել է խուսափել։ Մի անգամ մեր վարորդը Հովիկանով շատ լավ տղա էր, անի վահանել էին, որ մենք սարերում պիտի Լաչինի պարը տեղատեր ժամանակ, որ ծառուցեց, բայց մեղավորին չգտան։ Այո, 3 հստակ դեպք կա, մեկը Յուս Բաշյանի սպանելու նախորդ օրը, չէ, պարավակարը համարում եմ այդպես դեպքերից մեկը, դա մահապարտերից չէ, մեկն էլ մեքենայի բան արշիվի մասով վառարանի մոտ օձ էին գցել, երբ հուսուսանալով, որ վթար կլինի և ասեն դե վթար է, ասին օձը եթե դուրս գար, բայց ընկերներս գործաներուց գտան։ Ինչով է այս մեկը տարբերվում նախորդներից։ Նախ եւ առաջնանալով, որ նախագահական ընտրությունների ժամանակ է կատարվում, հետո մեզ հետ հակամարտության մեջ գտնվող և մեզ ոչնչացնել գործաներուն սպառնացող Ադրբեջանը Եվրոպայից իր ոչ դեմոկրատական պահվածքի համար օքեյ ստացավ և հակամարտության կողմը ուզում են ցույց տալ, թե տեսեք, ով որը Հայաստանն էլ մի բան չի, ինչով է պայմանավորված, թե տարբեր, թե դուք ասեք ինչով է տարբեր, այն որ նախագահի թեկնածուի կարգավիճակում է այս բանը կատարվում, որը հարված է ոչ միայն իմ անձին, իմ դեմ, իմ գաղափարակիցների, այլ մեր պետությանը, որովհետև կասկածի տակ են ընկնում, այսինքն խոսելու առիթ են ստանում մարդիկ, որ իշխանություններն են կազմակերպել կամ ընտրություններին չմասնակցած ուժերն են կազմակերպել, այդպեսի հարցերին ձեռք են տվել, դրա համար ասում եմ։ Ինչն է ձեզ համար այս պահին կարևոր։ Ինձ համար կարևորն այն է, որ ինձ սիրող մարդկանց ձեր օգնությամբ նաև տեղեկացնեմ, որ ես լավ եմ, գնում եմ ապակինման, հուսով եմ իրավապահները ամեն բան կանեն, որտեղ նախ եւ առաջ իրավապահները պիտի անեն և բավական փաստացի նյութ կա, որպեսզի սա բացահայտվի, և միաժամանակ եթե սա գաղտնի գործակալական ցանցի կամ հատուկ օտար պետության հետախուզության գործ է, նրանք էլ տեսնեն մեր ժողովրդի հավաքական վճռականությունը այս երևույթների դեմ, ու իմանան, որ այդպես գործ ճանապարհը ճիշտ է, հիմա շատ կարևոր որ բացահայտվի, որ իմանանք որտեղ էր սա, նաև ճիշտ եզրակացություններ անենք։ Ես քարոզարշավի ընթացքում բարձր վարկանիշ չունեմ, ասենք քարյակի մեջ եմ, ասում են, հիմա ասում են երյակի մեջ եմ, բայց այնպես չի, որ ես վաղը հաղթող տեխնացու էի, չնայած վաղը չեմ, իսկ կարող է դառնամ, որովհետև այն նյութերը, որ մենք ենք մատուցում, այն մոտեցումները, որ ծրագրերը մենք ունենք, դա նախապատվություն է տալիս, մանավանդ որ մեկ օր առաջ ես ասեցի, մենակ ես չեմ լինելու երկրի նախագահ, ինձ հետ նախագահ լինեմ բոլոր նրանք, ովքեր հասարակության մեջ կշիռ ունեն, այսինքն բոլորի հետ պիտի աշխատեմ, ու դա կարող է ոմանց դուր չգար, որովհետև մեր թշնամիները ինչ են ուզում, Հայաստանը չհզորանա, ուն Հայաստանին խփենք, բայց որ ես ասում եմ, սիրելի այնագիստներ, սա կազմակերպած ահաբեկչական գործողություն է, բայց ամենաշատ վնասում է սա այս Հայաստանի այսօրվա իշխանություններին, ես իշխանություններին, դուք իշխանություններին քննադատելու շատ բան ունեք, ու դա կանենք, բայց այս դեպքը ես թևերս չեմ փռում իշխանությունների վրա, իրենց համար բոլորովին ձեռնու չէ, մանավանդ եթե ես մահանայի։ Պարոն Հարիկյան, այն ժամանակ, որ դուք այստեղ եք, որ ձեզ տեղափոխեցին, ամբողջ քաղաքական դաշտը եկավ ձեզ տեսակցության, ընդ որում դատելով այցերի քանակից մի քանի անգամ, երբ որ գիշերը եկան վիրահատությունից առաջ, վիրահատությունից հետո, ցույց մարդկայնորեն դա ձեր համար կարևոր էր, օրինակ տեսնել Հրանտ Բագրատյանին և գործող վարչապետին, երկու այսպես ասած ամենագաղափարական թշնամիներին մի սենյակում ուղղել։ Երկուսն էլ երկու անգամ եկան, ես նրանց գիտեք անկեղծ գաղափարական թշնամի չեմ համարի, գաղափարապես տարակարծիք մարդիկ, այսինքն նույնիսկ ես բացասական դեպք ես ձեր հարցի ենթատեքստը հասկացա, նպաստում է, որ իրար կողքին ես են մարդիկ, կրիտիկական պահերին, այո, բոլորս հասկանում ենք, որ մեր պետությանը տրվող հարված էր, ինչպես հոկտեմբերի 27-ը, սա ինձ դեմ ովա չէ, ես մի օր պիտի մահանամ, ընդ խնդիր չի,
ես ամեն ինչի պատրաստ եմ։ Բայց մեր պետության վարկանիշը դելի պիտի իշնի, եւ այն թուլական մարդիկ, որ առիթ են փնտրում երկրից բողոքելու համար, պիտի ասեն, տեսակ, Հայրիկյանի վրա էլ կրակեցին, այդ երկրում ոնց ապրենք։ Ես ասում եմ, եթե իմ վրա ամեն շաբաթ էլ կրակեն, ես ես երկրից գնացողը չեմ, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս, սիրելի հայրենակիցներ, գնալու եք զրոյից սկսեք։ Իսկ ես էլ գոնե ինչ-որ բան ունենք, հայկական միջավայր ունենք, մտածեք ձեր երեխաների մասին, ձեր մասին, գնալու մոռանում ենք ինչ էլ լինի, սա մեր հայրենիքն է, մեր վերջին հենարանը այս երկրագնդի վրա։ Պարոն, վախեցած եք։ Ես վախենալ չասցրի, բայց շատ տհաճ էր։ Պատկերեք, նող կալի տհաճ, որ տեսնում ես զենքը բարձրացավ առանց պատճառի, որ ամբողջ կյանքդ ապրել ես, որ մարդկանց օգտակար լինես, այդ բոլորը մի վայրկյանում, ու ես հասկացա, որ հիմա կրակոցը պիտի լինի, ու այդ եթե որևէ բան պիտի ես անեմ, ես պիտի անեմ։ Իրեն հարված էր, իր վրա թռնել չէի հասցնի, բայց ձեռքս գոնե իր զենքին իրեն հասնում էր, ու այդ շարժում անելով և քաշվելով ես կողմենքում, ես պաստորեն թուլջտվեցի, որ ինքը այդ տորոցումից ուղղակի վրիպել անհնար էր, բայց անկյունը փոխելը օգնեց ինձ։ Որքանով զուտ մարդկայնորեն այս միջադեպը կարող է կամ փոխել է ձեր մեջ ինչ-որ արժեքներ կամ գաղափարներ, կամ գուցե այն հավատը, որ այսքան տարիների ընթացքում դուք ուրորեն հետևել եք, հիմա վերագնահատման կարիք։ Մենք ճիշտ քիչ կարող ենք վերաբերել նրան, որ ես ինքնորոշման կողմնակից եմ, ինչ որ մարդիկ էլ ինքնորոշվել են, բայց իմ ինքնորոշման սահմանը այն է, որ մինչև ուրիշի ինքնորոշման իրավունքը, ցե ընդհանրապես ինքնորոշման սկզբունքը հավասար իրավունք է բոլոր քաղաքացիների համար։ Ես ինքնորոշվում եմ, ինքս բան եմ որոշում, բայց ես հանդիպում եմ դիմացինի որոշմանը, սա քրեական հանցագործություն է, քրեական հանցագործությունը մեզ պիտի չէ թևաթափ պիտի չանի, մեր պետության դեմ ուղված քայլ է։ Ես այսպես տասնյակ անգամներ եմ սպանվել, բանտային պայմանների մասին ես շատ չեմ խոսում, չեմ ներկայացնում, կամ Լաչինում, երբ փախստականներին պաշտպանելու համար զորքը գնաց, մենք կրմերի մեջ մտանք, ընկերներիցս մի քանիսը սպանվեցին, ես տեսնում եմ, որ գնդակները սուլում են, ինչպես ֆիլմերի ժամանակ, կամ նռնական հետ են գցում, դե մա է, գիտես, որ մի օր պիտի գա, բայց Աստված փառք Աստծուն, ես ինքս ոչ մի բան չեմ արել, հրեշտակներն ու Աստված ինձ պահպանել են, մանավանդ բանտային են պայմաններում, որ հայտնի են Սիբիր։ Կրակոցները ստանալուց հետո դուք կարողացել եք բարձրանալ, մտնել տուն և այնտեղ… Չէ, տուն չմտա, աստիճանների վրա… Աստիճանների վրա ձեր ընտանիքը… Աստիճանների վրա ես նախ լսեցի Սուսաննայի ձայնը, բայց շուտ հարևաններն էլ գորգու, հարևաններն էին գորում, որ տաքսի կանչելեք, շուտ արեք, գլուխը բարձրացրու, մեկը Պարուջյան ցավը տանեմ։ Եվ այդ ընթացքում ձեր կողքին ձեր կինը և ձեր փոքրիկ դուստրը, որը շատ աննախադեպ արի և համարձակ գտվեց, դուք զարմացած եք այդ համարձակության հողը։ Պարզապես չեմ զգացել, դե Սուսանին 100 տարի գիտեմ, իմ հին ընկերն է ամենադժվար տարիներին Հնդավաճան ծառայեց և ԱԻՄ-ի հիմնադիրներից մեկը, 40 տարեց ավելի ինքը ազգային միացյալ կուսակցության մեջ է եղել և հետո ԱԻՄ-ի, իսկ հայլը բնական էր ու կարծում ցանկացած, դե ինչպես է, եթե հարևաններս նետվում են դուրս, արշի մերոնք պիտի լինեն, բայց այդ պահը ես չեմ տեսել, չեմ գիտակցել, իհարկե երեխաների մասին միշտ մտահոգ եմ ես, նույնիսկ հարևանի երեխան կուզեի, որ չլսեր այդպիսի բան, չնայած կողքից է։ Պարոն Հայրիկյան, այժմ քաղաքական դաշտը սպասում է ձեր որոշմանը, հետաձգել ընտրությունները կամ շրջան հայտարարել նոր ընտրություններ սկսել, դուք ունեք այդ որոշումը։ Ես եթե ընդունեմ որոշում, նոր ընտրություններ անեմ, որոշում ընդունեմ նոր ընտրություններ անցկացնելու վերաբերյալ, դա կնշանակի մեր ժողովրդի թշնամիները հասան իրենց նպատակին։ Ես հետաձգելու, չհետաձգելու տարբերակ ուղղակի չունեմ, բայց երկու շաբաթով որ հետաձգվում է, բայց կարծում եմ, եթե այսքան էլ մնա առողջությունս, ինչ որ հիմա կա, ես հետաձգելուն դեմ եմ, որովհետև դա պիտի ընդամենը բերի նոր խոսակցություններ Հայաստանի վերաբերյալ, հա նոր տեխնազուներ էլ կարող են մեջտեղ գալ, ինչ որ վարկանիշներ կարող են փոխվել մարդկանց, բայց այդ բոլոր երկրորդական չի, մենք մի կարևոր բերում ունենք, դա մեր ազգային կազմակերպությունն է, մեր ազգային կազմակերպությունը մեր պետությունն է, մենք այս պետությամբ ենք կամ առաջ գնալու, կամ կործանվելու, այնպես որ ես կաշխատեմ նույնիսկ այս անբարենպաստ պայմաններում ընդամենը սահմանափակվել այդ երկշաբաթյա հետաձգումով, բայց ոչ նոր ընտրություններ, զրոյից, նոր տեխնատուներ և այլն։
ասած է քնտրեմ ձեզ համար զարմանալի էր կամ վիրավորական էր որ այս կրակոցը պատճառ դառնա որ բոլորը մի տեսակ նորից հիշեն որ անկախության առաջամարտիկը Պարուհի Հայրիկյանն էր որ մեր ազգային հերոսն էր մի բան որ շատ երկար տարիներ ընդունված էր գիտակցել բայց մի տեսակ եւ նաեւ մոռացել էին ես տեսա որ մարդիկ շատ տարբեր մարդիկ շատ հայրայրված են։ Եվ գիտեք, ես չէի ուզենա, որ Հայրիկյանի անցյալից կատարածն անցյալի ներդրումները հիշելով այդ վերաբերմունքը լիներ քաղաքական գործչի վրա, որ իր ամբողջ կյանքում միայն փորձել է օգտակար լինել մյուսներին և դարել է իր և իր ընտանիքի հաշվին, իր մայրիկի, հայրիկի, քույրերի հաշվին կերներ զոհելով, ասենք, բնական է, մարդկայինորեն այդ բաները հաշվի առնում ես։ Բայց հիմա քաղաքական գործիչ է, որը գործի մեջ է, ուզում է ինչ-որ ծրագրեր ներկայացնել, հայտնի է դառնում, որ Հայաստանը այսօր իրենց դրսևորել ընդունակ երյակի քարյակի մեջ է, ու նրան ուզում են սպանել։ Այս սպանողը պարզը մեր ազգի բարեկամը չի, ես որևէ հուսակցության վրա էլ չէի ուզենա այդ բանը տարածել, եթե իհարկե այդ կարող եք հուսակցական ղեկավարները լինեն, սա փոքր խմբով արված բան է։ Եվ եթե որևէ հարկեցած սավերի շուտ նման է հետախուզական կազմակերպությունից ստացված հանձնարարությունը կատարելու։ Ցավոք սրտի KGB-ի ցուցակները, որ չգաղտնազերծվեցին, այդ տեսակ մարդիկ հիմա էլ շարունակում են իրենց սև գործն անել։ Եվ ձեր վերջին խոսքը հրաժեշտից առաջ, պարոն Հարիկյան, ինչ կուզենայիք փոխանցել ձեր համախոհներին և բոլոր նրանց, ովքեր այս պահին դիտում են։ Իմ համախոհներին ոչինչ, որտեղ իմ համախոհները վաղուց գիտեմ, որ ամեն այնտեղ միայն մարդ մի անգամ պիտի բեռնի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի։ Այսինքն դա պարտադիր չի ամեն առիթով ասես, բայց գիտեմ, որ ես դրան պատրաստ եմ եղել, և եթե դու այսօր բուռ ընկերպով մտել ես քաղաքականության մեջ, որ երկիրը դառնա ժողովրդին պատկանող երկիր և այնպիսի ծրագրով, որ արդեն կուսակցությունները ընդունել են հիմնական մասով, այսինքն դա իսկապես ինձ չի վերաբերում։ Ու մի քիչ մտքիս տելակատարվում է ներողամիտ եղեք, բայց այդ մարդիկ իմանան, որ ես չեմ վախեցել ընդհանուր առմամբ և նիրահատությունից առաջ ես ուրախացա, որ գիտակցությունը ստեղն ու հետև ենտեղ վերջին աղոտքս չէի ասել։ Երևի հրեշտակներն էլ ասին ես մարդը իր վերջի աղոտքը չի ասել, թող մնա, թող պահպանվի։ Վերջի աղոտքն արեցի, ասի Տեր Աստված, ինչպես կորոշես, ճիշտը դու ես, մեկը մենք մահկանացու ենք, բայց դու գիտես, որ ես քո անունը տալով շատ անելու գործեր ունեմ ու շնորհակալ եմ, որ այս անգամ էլ ինձ պահեցիր։ Պահեցիր ոչ թե նրա համար, որ ես վայելեմ կամ նույնիսկ ուրախացնեմ բալիկներիս, երեխաներիս, այլ նրա համար, որ շարունակեմ իրենց համար ավելի լավ պայմաններ ստեղծել։ Ուներկյան շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, թող բոլոր իմանան, ես լավ եմ և մի շաբաթից ոտքի վրա եմ լինելու։ Առողջություն ձեզ և Աստված ձեզ պահապան։ Աստված բոլորիս պահապան։